Հայոց ձորի մարզի Սեր Սամանքի երեխաներն են։ Սամանամերձ գյուղի փոքրիկները բացիկներ են պատրաստում Կանադայի հայ համայնքի իրենց հասակակիցների համար, պատասխանելով նրանց ուղարկած նամակներին։ Կանադայի հայոց թեմի նախաձեռնությամբ Վանկուվերում եւ այլ քաղաքներում բնակվող երեխաները դրամահավաք են կազմակերպել Հայաստանի սամանամերձ գյուղերի փոքրիկների համար։ Համատեղ ջանքերով հավաքվել է շուրջ 5,250,000 դրամին համարժեք ԱՄՆ դոլար։ Գումարն ուղարկվել է Վայոց ձորի թեմ, որտեղ էլ թեմակալ առաջնորդ Տեր Աբրահամ արքեպիսկոպոս Մկրտչյանի հոգացությամբ այն բաշխվեց Սերս և Բարձրունի համայնքներում։ Մոտ 100 երեխայի տրամադրվեց 53,000 դրամ։ Սահմանապահ Վայոց ձորցիների համար առավել թանկ էր հեռավոր Սփյուռքի ուշադրությունն իրենց հանդեպ։ Երեխաները արդեն գիտեն, որ գիտակցում են, որ հասկացան, համոզվեցին, որ իրենք ունեն իրենց հասկացողները, իրենց հասակակիցները, որոնք հետաքրքրված են իրենց կյանքով և նաև աջակցում են, թե նյութապես, և թե նաև որը, որ ոչ պակաս է, եթե ոչ ավելի արժեքավոր է, բարոյապես։ Մենք տեսնում ենք, որ և մեր հայ առաքելական եկեղեցին, և պետությունը, և ինչու՞ չէ նաև սփյուռքահայությունը, մեծ ուշադրություն են դարձնում սահմանամերձ, բարձր լեռնային բնակավայրերի, մարդկանց կյանքին ու կենցաղին։ Երեխաները դրանից շոյվում են, իմանալով, որ իրենք պետք են մեր երկրին։ Թեմակալ առաջնորդի հետ Սերս և Բարձրունի համայնքներ էին այցելել նաև Վայոց ձորի մարզպետի տեղակալ Մել Սարությունյանը, Վայքի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Ներսես Քահան Արշակյանը, թեմի և մարզպետարանի աշխատակիցներ։ Սահմանամերձ գյուղերը պատկան մարմինների ուշադրության ներքո են, վստահեցնում է փոխմարզպետը։ Բոլորովին վերջերս հիվասել MTS ընկերությունն ապահովել է Բարձրունի համայնքի փողոցային լուսավորությունը։ Սահմանամերձ գյուղերն ազատված են հարկերից, պարբերաբար ընդգրկվում են զանազան սոցիալական ծրագրերում։ Շնորհակալություն ենք հայտնում կազմակերպողներին, հատկապես սփյուռքահայր մեր հայրենակիցներին, որոնք ամեն ինչով ուզում են նպաստեն մեր երկրի, հատկապես Սահմանամերձ գյուղի բնակչության սոցիալական բարելավմանը։ Գյուղի բնակիչներն իրենց սահմանապահ են համարում։ Գրեթե բոլոր տղամարդիկ մասնակցել են Արցախյան ազատամարտին և լավ գիտեն մայր հողին հաստատ մնալու նշանակությունը։ Բարձրունեցի Վարդան Նիկողոսյանը 5 զավակի հայր է, երեխաներիցս ամենափոքրն էլ խիզախ սահմանապահ է, հպարտորեն շեշտում է նա։ Մեր սահմանամերձ գյուղի մարդ ենք, սահմանապահող մարդիկ ենք, անկանոնային դրսում կլինի, թե ներսում կլինի, դաշտում կլինենք, թե տանը կլինենք, մենք կարամ ասեմ մեր գյուղի բոլոր բնակիչներս դասա շատ լավ քաշ գիտակցում են, այնպես որ եւ հերոսներ մարդիկ են մեր, ցենց ասեմ մեր գյուղի համակի մեծ թե փոքրը։ Սամանապահ փոքրիկների բացիկներն արդեն պատրաստ են, օրեր անց դրանք կհասնեն կանադահայ իրենց ընկերներին։ Ծրագրի նախաձեռնողները հավատում են, գեղեցիկ այս նամակագրությունը մեծ բարեկամության սկիզբ է դառնալու։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։